Ողջույն սիրելիներս, բարի գալուստ Սահականուշի խոհանոց, անչափ ուրախ եմ և շնորհակալ ձեզ տեսնել իմ ալիքում։ Ինչպես տեսնում եք իմ ալիքում, այսօր քաղցրեղենի օր է։ Պատրաստել եմ շատ գեղեցիկ և շատ համեղ, վստահեցնում եմ, աղանդեր, որը կարելի է անվանել նաև կոնֆետ, և ուզում եմ ձեզ հետ կիսվել այս գեղեցիկ և համեղ բաղադրատոմսով։ Դե ինչ, զինվեք համբերությամբ և անցնենք գործի։ Եվ այսպես անցնենք գործի։ Անհրաժեշտ էր վերցնել ընկուզեղեն, ինչ կա ձեռքի տակ, չեմ կարևորում որևէ մեկը, որովհետև բոլոր տեսակներով էլ շատ համեղ է, նուշ, ընկույզ, գետնանուշ և պնդուկ, այս 4 տեսակն եմ ես վերցրել, կարող եք նաև դուք վերցնել այն ամենը, ինչ ունեք ձեռքի տակ։ Վերցրել եմ արմավ, ինչպես տեսնում եք արմավի բաց գույնն եմ վերցրել, սա ավելի մի քիչ չոր է և ավելի լավ է ստացվում, և շոկոլադի սալիկներ, մուգ շոկոլադ և կաթնային բաց սպիտակ շոկոլադ։ Եվ այսպես առաջին հերթին նախ հեռացնում եմ արմավի կորիզները, զգուշությամբ բոլոր կորիզները հեռացնում ենք, որպեսզի նախապատրաստենք ընկույզները արդեն մեջը դնելու։ Այսպես, ինչքան մեզ պետք է, այդքան հեռացնում ենք կորիզները և սկսում ենք տեղավորել միջուկները։ Առաջինները նուշով, հետո այսպես հերթականությամբ կսկսեմ տեղավորել։ Ճիշտն ասած, ինչպես առաջացավ այս միտքը, որ ես որոշեցի պատրաստել այս աղանդերը, կոնֆետները այսպես ասած։ Պատրաստի այսպիսի աղանդեր էին բերել արտասահմանից, չեմ ուզում գովազդել, և ուտելուց հետո նախ շատ հավանեցինք բոլորս և հետո մտածեցինք, որ կարելի է պատրաստել ամեն ինչ ձեռքի տակ կա, հնարավոր է շատ համեղ, և ասեմ, որ բոլորովին համը չի զիջում պատրաստի այդ արտասահմանյան շոկոլադին, և այսպես սկսեցինք պատրաստել այս աղանդերը։ Հիմա այս մեկը գետնանուշով է, մյուսները արդեն երևի թե ընթացքում կերևա, ես կկտրեմ անպայման պատրաստի կոնֆետները։ Վերցնում ենք մեկ անգամյա օգտագործման համար նախատեսված այս պարկիկները, շոկոլադի սալիկները տեղավորում եմ այս պարկիկի մեջ և պիտի հալեցնենք։ Ես գերադասում եմ հալեցնել այս տարբերակով, իմ տեսանյութերից մեկում էլ էլի երբ որ շոկոլադ եմ հալեցրել, այս տարբերակն եմ ընտրել, որովհետև այս ձևով շոկոլադի բաղադրությունը չի փոխվում, մնում է նույնը, և համը և փայլը ամեն ինչ նույնությամբ է։ Այսպես փոքրիկ ամանիկի մեջ դնում եմ այս պարկիկները, հիմա էլ սպիտակ շոկոլադն եմ մանրացնում, ևս դնում եմ պարկիկի մեջ, սա էլ մեկ ուրիշ թասիկի մեջ եմ դնում, և արդեն մեր շոկոլադները պատրաստ են հալեցման։ Այժմ մեզ մնում է ընդամենը եռացրած ջուր լցնել թասիկների մեջ, տեսեք անմիջապես զգացվում է, որ շոկոլադը սկսեց հալվել։ Այնպես ենք լցնում, որ ծածկվի ամբողջապես, ընթացքում մի քիչ ընկղմում ենք էլի ջրի մեջ, որպեսզի հավասարաչափ բոլոր կողմերից տաքանա շոկոլադը, մի փոքր էլ ձեռքով այսպես սեղմումներ ենք անում, որ շոկոլադը մի քիչ շարժվի, որովհետև հնարավոր է կտորներ մնան նրա մեջ, ջուր այլևս չենք ավելացնում, ինչքան լցրել ենք վրան, այդքանը լիովին բավական է, որ շոկոլադը հալվի։ Այժմ շոկոլադները ջրից հանում ենք այսպես, տեղավորում եմ բաժակի մեջ, անգամ չեմ դատարկում, ամանի մեջ չեմ տեղափոխում, և հենց այս պարկիկի մեջ էլ պիտի ընկղմեմ մեր արմավները, այսպես, նախ ափսեները չի կեղտոտվում, ավելորդ չարչարանք չի լինում, և հետո ավելացած շոկոլադները զգուշությամբ նորից փակում ենք
և դնում եմ սառցախցիկ։ Հաջորդ անգամ, երբ որ պետք լինի նորից օգտագործելու, կարող եմ հանել նույն եղանակով, տաք ջրի մեջ թողնել, կհալվի, նորից կշարունակեմ պատրաստել։ Հիմա այսքանը որոշեցի անել, որպեսզի երկար ժամանակ չխլի։ Մուգ գույնի շոկոլադով ավարտեցի պատրաստումը, այժմ սպիտակ շոկոլադով ենք պատրաստում։ Նույն ձևով, տեսնում եք ինչքան փայլուն գեղեցիկ շոկոլադներ են ստացվել, բայց պիտի ասեմ ձեզ, որ հետո այս փայլը չենք տեսնելու այլևս, չգիտեմ ինչպես է, երբ որ սառչում է, ինքը արդեն ստանում է այսպես հավասար գեղեցիկ տեսք, այդպես էլ է գեղեցիկ։ Ահա, շոկոլադները պատրաստ են, ինչպես տեսնում եք, շատ գեղեցիկ պատվեցին, դե ծորացած տեղեր էլ կան, բայց թե ուրիշ ձևով չի կարող լինել, անպայման կծորա, որովհետև չգիտենք ինչքան է վերցնելու արմավը իր վրա։ Այժմ կդնենք սառցախցիկ։ 1 ժամ հետո մեր շոկոլադները պատրաստ էին և ես կտրել եմ մեջտեղից, որպեսզի դուք տեսնեք, թե ինչ գեղեցիկ են միջուկներով պատված այս գեղեցիկ շոկոլադները։ Այսքանը սիրելիներս, արդեն տեղավորեցինք գեղեցիկ տուփի մեջ, իմ հիմնական հետևորդները գիտեն, որ ես սիրում եմ գեղեցիկ տուփերը, տոպրակները պահել, որովհետև ընթացքում անպայման պետք է գալու։ Ահա այսպիսի գեղեցիկ աղանդեր պատրաստեցինք, հյուրերին էլ մեր շատ դուր եկավ, մեծ հիացմունքով արտահայտվեցին, իսկ ինձ մնում է ձեզ արդեն հրաժեշտ տալ, փորձեք ինքներդ, վստահ եմ կհավանեք։ Ցտեսություն։